Արկան նորությունների ընդհանրացմամբ այսօրի մարզային թողարկումն է եթերում, բարև ձեզ, կարևորի մասին նախագիրճ։ Կրակոցներ 60 մմ-անոց ականանետից և հան 17 տիպի նռնականետից, իրավիճակը Ղարաբաղի ադրբեջանական սահմանին։ Հայկական կողմին է հանձնվել առաջնագծում զոհված պաշտպանության բանակի 18 զինծառայողի մարմին, 1 զինծառայողի ճակատագիր անհայտ է։ Հայի փրկությունը հավաքական ուժի մեջ է, հարգանքի տուրք առաջնագծում զոհված հայորդիների հիշատակին։ Հոգեհանգստյան կարգ Սուրբ Նշան եկեղեցում Ալեքսան Արաքելյանը փառքով նահատակված հայորդիներից մեկն էր։ Նորացին Տիգրանն անվանակոչվեց առաջնագծում զոհված գյումրեցի տանկիստի անվամբ, ցայգի անակնկալը փոքրիկի ծնողներին։ Պետք է պատրաստ լինել ցանկացած մարտահրավերի, կոմանդոսն աշխարհասփյուռ զինվորականներին միանալու կոչ է անում։ Ապրիլի 10-ի լույս 11-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում օպերատիվ իրադրությունը մնացել է նույնը։ Որոշ հատվածներում հակառակորդը խախտել է կրակի դադարեցման շուրջ ձեռբերված պայմանավորվածությունը, կիրառելով հրաձգային և ականանետային զինատեսակներ, մասնավորապես հարավային և հյուսիսային ուղություններում տեղակայված հայկական դիրքերի վրա։ Կրակոցներն արձակվել 60 մմ-անոց ականանետից և հան 17 տիպի նռնականետից։ Պաշտպանության բանակի առաջապահ օրամասերը հիմնականում ձեռնպահ են մնացել պատասխան գործողություններից և շարունակել վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Համաձայն կողմերի միջև ձեռք բերված պայմանավորվածության այսօրվա ընթացքում ադրբեջանական կողմին հնարավորություն կտրվի շփման գծում շարունակելու իրականացնել դիակների որոնման աշխատանքներ։ Հիշեցնենք նաև, որ պաշտպանության բանակի 1 զինծառայողի ճակատագիր շարունակում է մնալ անհայտ, որի վերաբերյալ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջոցով կատարվում են համապատասխան հարցումներ։ Անցած գիշեր և այսօր առավոտյան ադրբեջանական կողմը 17 անգամ կրակահերթեր է արձակել հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում։ Հայ դիրքապանների ուղղությամբ կիրառվել են հրաձգային, այդ թվում նաև խոշոր տրամաչափի զինատեսակներ և ականանետեր։ Ադրբեջանական կողմից արձակված կրակահերթերը հիմնականում կրել են անկանոն բնույթ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը վերահաստատում է, որ ապրիլի 10-ին Կարմիր խաչի միջազգային կոմիտեի և ՀՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ գրասենյակի միջնորդությամբ Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի միջև Բաշ-Քարվենդ բնակավայրի մոտակայքում տեղի ունեցել ապրիլի 2-ից 5-ը ադրբեջանական կողմից ծանզազերծած ագրեսիայի ընթացքում զոհված զինծառայողների դիակների փոխանակում։ Տարածած հաղորդագրության մեջ ասված է, փոխանակման ընթացքում հայկական կողմին են փոխանցվել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի զոհված 18 զինծառայողների մարմինները, հաշվի առնելով հայկական կողմին փոխանցված մարմինների խոշտանգման ու անարգանքի փաստը, որն արձանագրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պատկան մարմինների և Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչների կողմից, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ դա հանդիսանում է միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ռազմագերիների պատանդների և անհայտ կորածների հարցերով զբաղվող պետական հանձնաժողովի կողմից մատնանշված նորմերի կոպտագույն խախտում։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության իշխանությունները համագործակցելով միջազգային կազմակերպությունների հետ իրականացնում են հանցագործությունների վերաբերյալ ապացույցների հավաքման աշխատանքներ, որոնց հիման վրա հարուցվում են քրեական գործեր։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը պաշտոնապես հայտարարում է նաև, որ բոլոր միջազգային ադյաններում հետևողականորեն բարձրացվելու են Ադրբեջանի կողմից իրականացված միջազգային մարդասիրական զինվաճակամարտության իրավունքի և տարատեսակ կոնվենցիաների խախտումների փաստերը, վերջնանպատակ դնելով Ադրբեջանին նաև իրավական պատասխանատվության ենթարկելու հարցը։ Ապրիլի 10-ին ժամը 2:15-ի սահմաններում Պաշտպանության բանակի Էնզորամասի պահպանության տակ գտնվող մարտական դիրքում պայմանագրային զինծառայող Ռոբերտ Աբրահամի Աբրահամյանը գլխի շրջանում ստացել է մահացու հրազենային վիրավորում, դեպքի արդիվ 3-րդ կայազորային քնչական բաժնում ծանր հետևանքների առաջացմամբ զուգորդված մարտական հերթապահություն կամ մարտական ծառայություն կրելու կանոնները խախտելու դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Կատարվում են անհետաձգելի քնչական և դատավարական գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարության մամլոյ խոսնակ Արթուր Հովանեսյանի այսօր հրապարակած զոհված զինծառայողների անուններն են։ Շարքային Գևորգյան Արթուր Գառնիկի ծնված 1997 թվականին Քաղաքաբովյան, Շարքային Սիմոնյան Ազատ Քաջիկի ծնված 1996 թվականին Կոտայքի մարզ Գյուղ Կամարիս,
Շաշկային Եսայան Ժորա Արթուրի ծնված 1996 թվականին Արարատի մարզ գյուղ Դարբնիկի, Շաշկային Սարգսյան Նորիկ Զավենի ծնված 1996 թվականին Գեղարքունիքի մարզ գյուղ Երանոս, պայմանագրային սերժանտ Աբրահամյան Ռոբերտ Աբրահամի ծնված 1993 թվականին Արարատի մարզ գյուղ Տափերական, Շաշկային Օզմանյան Բորիս Ռաֆիկի ծնված 1996 թվականին Արմավիրի մարզ գյուղ Տարօրինակ, սերժանտ Սահակյան Ադամ Խաչատուրի ծնված 1996 թվականին քաղաք Երևան։ Մարտակերտում զոհված ժամկետային զինծառայող Քյարամ Սլոյանին վերահուղարկավորել են։ Տղայի անդամահատված գլուխը վերադարձվել է Կարմիր Խաչի միջնորդությամբ։ Սինջար Եզդիների ազգային միավորում հասարակական կազմակերպության նախագահը համոզված է, Ադրբեջանի ահաբեկչական այս դրսևորումը պետք է միջազգայնորեն դատապարտվի։ Այս օրերին իրենք փորձել են հոդվածների ու լուսանկարների միջոցով բարձրաձայնել հակառակորդի ոչ-լրագործության մասին։ Պաշտպանության բանակի զինծառայողի գլխատված լուսանկարն առաջին ադրբեջանցիները համացանցում դրեցին ու գրեցին նրա ազգության մասին։ Որոշ ժամանակ անց լուսանկարը հեռացվեց, սակայն Սինջար Եզդիների ազգային միավորում հասարակական կազմակերպության նախագահը հասցրել էր ներբեռնել այն, գրեց հոդվածներ տարբեր լեզուներով ու հրապարակեց աշխարհին ցույց տալու համար. Ադրբեջանը իսլամական պետություն ահաբեկչական խմբավորումից ոչնչով չի տարբերվում։ Միայն հիմ գրված հոդվածը եզդիերեն, անգլերեն, գերմաներեն, ռուսերեն և արաբերեն լեզուներով հրապարակվել է, դրանից հետո արդեն եղել են այլ հրապարակումներ։ Ինչ է տեղի ունեցել սպանության ժամանակ, ստույգ հայտնի չէ։ Պորիսը խոսել է նրա զինակից ընկերների հետ ու հիմա վերլուծում է։ Ազգությամբ Եզդի Քյարամ Սլոյանը գնդասերորդ էր։ Հարձակման ժամանակ հրամանատարից հստակ հրաման էր ստացել, նահանջել։ Քյարամը առաջին ու վերջին անգամ հրաժարվել էր կատարել հրամանը, կռվել էր կապիտան Ուրվանյանի հետ մինչև վերջ։ Ինքը իհարկե կարող էր լսել հրամանատարին և հեռանալ, բայց հրաժարվելով մնացել է այնտեղ, ինքը եղել է գնդասերորդ և ինքս ծառայել եմ հայկական բանակում տեղյակ լինելով, թե ինչ վնաս կարող է հասցնել գնդացրորդ այսպես հարցակվող զորքի։ Հայկական կողմի պնդումներից հետո ադրբեջանցիները վերադարձրել են Քյարամ Սլոյանի գլուխը, տեղեր ունեցել վերահուղարկավորում։ Դեպքի մասով միջազգային հանրությունը պարտավոր է արձագանք տալ։ Մինչև այդ համացանցում ստեղծվել են բազմաթիվ նախաձեռնություններ, որոնք փորձում են օգնել զոհված զինծառայողների սոցիալապես ծանր պայմաններում ապրող ընտանիքներին։ Այսօր արդեն իսկ բավական խնդիրներ կարողացել են լուծել, հավաքվել է որոշակի գումար և հայ Եզդի ազգի հասարակ մարդիկ առաջին հերթին իրենց աջակցությունն են տրամադրում այս ընտանիքին։ Լուսանկարում այն տունն է, որտեղ ապրում էր Քյարամը ու հիմա պիտի շարունակեն ապրել նրա ընտանիքի անդամները։ Երիտասարդը խոստացել էր ծառայությունն ավարտելուց հետո նորոգել այն, չհասցրեց։ Հիմա այդ գործը փորձում են անել նախաձեռնությունները։ Facebook սոցիալական ցանցում արդեն բացվել է նրա անունով էջ, այդտեղ ներկայացված է անհրաժեշտ ամբողջ տեղեկատվությունը։ Գրիգոր Հարությունյան, Արեգ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Գյումրու Սուրբ Նշան եկեղեցում այսօր տեղի ունեցել ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Ջաբրայելի երկայնքով տեղի ունեցած մարտերի ժամանակ զոհված փոխգնդապետ Ալեքսան Գևորգի Արաքելյանի հոգեհանգստյան կարգը։ Ալեքսան Արաքելյանը 2004 թվականին ավարտել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտը։ 10 տարուց ավելի ծառայել է Լեռնային Ղարաբաղում, սկզբում նշանակվել է դասակի հրամանատար, իսկ 2014 թվականին սովորել Զինվորական ակադեմիայում, որից հետո մի քանի ամիս ծառայել է Վարդենիսի 2-րդ կորպուսում որպես ծառայության պետ։ 2-3 ամիս ծառայելուց հետո վերադարձել է Լեռնային Ղարաբաղ Ջաբրայիլ, ուր հրամանատարի մարտական գծով առաջին տեղակալ է նշանակվել։ Ալեքսանն ամուսնացած էր, ունի 2 անչափահաս երեխա։ Փառքով նահատակված հայորդին հերոսներից մեկն էր, ում անունը հերոսների մատյանում ոսկե տառերով պիտի գրվի։ Մթագնվեց մեր ուրախությունը զատկական, մի քանի օրվա ընթացքում 7-րդ նահատակին ենք Գյումրի քաղաքից, 7-րդ նահատակին ենք ուղարկում դեպի հավիտենություն։ Այս մահը իր մահով, իր տեսակի մեջ, իր ձևով, իր բովանդակությամբ, իր նվիրումով, իր նահատակությամբ թեթևացնում է մեր վիշտը, որովհետև անիմաստ տեղը չզոհվեց, այլ զոհվեց հայրենիքի համար, որ նշանակում է, թե գերագույն սրբության, որ կա այս աշխարի վրա, և այո նաև հավատքի համար, որովհետև իբրև քրիստոնյա գնաց նահատակվելու, պիտի ուրախ լինեինք, որ ինքը վաղկոդի նման փախչեր և իր կյանքը փրկեր, արդյոք դա մեզ համար ավելի ընդունելի պետք է լիներ, թե որ մնաց, կանգնեց և զոհվեց հերոսաբար։ Հոգնդապետ Ալեքսան Գևորգի Արաքելյանը պարգևատրվում է հետ մահու արության համար մեդալով։
մայիսի 2-ի առավոտը ժամը 5-ին տագնապով բարձացել են դիրքերը մեքենայի մեջ, որը վիլիս է եղել, հենց որ հասել են որոշակի տեղ, տեսել են արդեն այնտեղ մարդ է գնում, հենց որ իջել են մեքենայից 4-ին, այստեղում ալիքը մարդը վերցրել է իր վրա, մի քանի ադրբեջանցու ոչնչացնելուց հետո պատրոնները բերցելով ծերեկցել է, որ այդ գեսը մի պետի ավտոմատը վերցնի, այստեղ դա խփնել։ Տասնակ մեր մարդրոսված հայրորդիների թափած հայրունի շարունակություններ էս վայրակ թուրքի յատաղանի զոհը։ Ապրիլի 1-ից մինչ օրս Գյումրու ծննդատանը լույս աշխարհը եկել 20 երեխա, իսկ ապրիլի 10-ին ծնվել է փոքրիկ Տիգրանը։ Նորածնին ծնողներն հենց այդ անունով են անվանակոչել ի պատիվ Ղարաբաղի ադրբեջանական շփման գծում տեղի ունեցած վերջին օրերի մարտական գործողությունների ժամանակ զոհված գյումրեցի տանկիստ շաշկային զինծառայող Տիգրան Արամի Աբգարյանի։ Ծնողների դրվատանկի արժանի որոշումը ոչ միայն հուզել է ծննդատան, այլև ցայգ մարզային հերոստանգերության տնօրինությանն ու անձնակազմին։ Վերջիններս անակնկալ են մատուցել փոքրիկ Տիգրանի ծնողներին, այցելել են ծննդատուն և նորածնին նվիրել տարաբնույթ մանկական իրեր, անկողնային պարականներ ու խաղալիքներ։ Շիրակի մարզի Քեթի համայնքի Խաչատրյանների ընտանիքը մեծ ոգևորությամբ էր սպասում երրորդ զավակի լույս աշխարհ գալուն։ Մեկ տղա, մեկ աղջիկ արդեն ունեին, վստահ չէին, որ երրորդը տղա կլիներ, սակայն որոշել էին առու զավակ ունենալու դեպքում անվանակոչել հերոսի անունով։ Համուսինս որոշել էր, որ եթե տղա ծնվի, նախ չգիտենք ինչ կծնվեր, եթե տղա ծնվեր, անունը հերոսի անունով դներ, պես էր մտածել, ու հետո որ Գյումրիի դեպքը եղավ Տիգրանի մասին, որոշեցինք, որ անունը Տիգրան դնենք։ Ինչպես ամբողջ աշխարհի հայերն, այնպես էլ Խաչատրյանների ընտանիքն այս օրերին լարված էին, սքում և խորը վիշտ էին ապրում մարտի դաշտում ընկած յուրաքանչյուր հայորդու համար։ Ընտանիքում երկրորդ արու զավակի ծնունդը նոր կյանքի սկիզբը կազդարարի։ Տիգրանի մասին էլ գիտենք, որ ինքը տանգիստ էր եղել, լավ ու շատ տանգեր էր ոչնչացրել, դրա համար որոշեցինք նրա անունը Տիգրան դնել, հերոսի անուն որպես։ Հասկացան, որ Տիգրանը ամուսնացած չէր, չի կարող ունենալ, իր անվանակոչումը կարա տա միայն նմանատիպ դեպքերում, և շատ ավելի լավ է, որպեսի կոչվեց Տիգրան, վաղ գծնվի և նոր Վարդանը, և նոր Ալեքսանը, նոր Մերուշանը, և մեր հայորդիները, կաջորդիները, որոնք այսօր մեզ է չեն։ Թշնամու մի քանի տանկ ոչնչացրած գյումրեցի տանկիստ Տիգրան Աբգարյանը մարտիրոսացավ, իսկ նրա անունը կհավերժանա փոքրիկ Տիգրանի ծնունդով։ Իսկ մեր երկրի դրության պահով մենք որոշեցինք մեր ցանկությամբ, որպեսզի մեր երեխայի անունը դնենք Տիգրան, գոնե, գոնե մի ձևով մենք էլ լավ զգանք, որ մի բարի գործ կատարեցինք անուն դնելով։ Պատմական պահը այնպիսին է, ամեն մարդ ունի իրավունք անվանակոչության ընտրության, և շատ ուրախալի էր, որ մարդիկ իրենք ինքնակամ ընտրեցին Քաջաբար զոհված դերևս երիտասարդ պադանի տղա համարյա Տիգրանի անուն։ Ցայգ մարզային հերոստանգերությունն առաջինն էր, որ երիտասարդ ծնողներին Տիգրանի անունը հավերժացնելու համար երախտիքի խոսքեր ասաց, իսկ 31-ամյա Արմինեին, ով ապագա երկրորդ զինվորն էր լույս աշխարհ բերել, դատարկաձեռն այցելել չէր կարող։ Ձերև քայլը, որ ընկած հերոսի անունով եք անվանակոչել, մենք բարձ ենք գնահատում, և ես փոքր նվերները ձեզ որպես ուշադրություն, դա ցայգի տնօրինության կողմ։ Նորածնի հագուստի անկողնային պարագաների ու խաղալիքների մեջ տանկն էր, որ հուզեց փոքրիկ Տիգրանի մորը։ Տիգրանը տանկիստ էր ու ընկավ հերոսի մահով, այս խորհրդանշական տանկը թող ձեզ միշտ հիշեցնի, թեկուզ երեխային դուք պատմեք, թե ում պատվին եք դրել նրա անունը։ Շնորհակալ եմ։ Ցայգ հերոստատեսության առած անակնկալից շատ, ինչ ասեմ, մի տեսակ և զարմացած ենք, և շատ հուզված ենք, որ այդպիսի անակնկալ են արել, գոնե մարդկանց մի քիչ
տրամադրությունները փոխում են, էլ մարդկանց ուրախացնում են։ Շնորհակալություն իրենց այդ լավ առարկի այդ վերաբերմունքի համար։ Շատ ուրախացա, նույնիսկ տանգը տեսնելուց մի փոքր հուզվեցի։ Հույս ունեմ, որ ինքն էլ հերոս կմեծանա ցանկացած բնագավառում։ Նահատակված զինվորների անունները հավերժ կան մահանան մեր պատմության էջերում, նրանք կշարունակեն ապրել իրար ետևից լույս աշխարհ եկող նորածիններով։ Ալլա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։ Հայաստանի Հանրապետության նախագահ զինված ուժերի Գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանն այսօր այցելել է Պաշտպանության նախարարություն։ Սերժ Սարգսյանին զեկուցվել է հայկական զինված ուժերում ձեռնարկվող քայլերի մասին։ Նախագահի կողմից տրվել են համապատասխան հանձնարարականներ։ Երկրի ղեկավարն այսօր ընդունել է նաև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի քաղաքական հարցերով տեղակալ Ջեֆրի Ֆելդմանին։ Հանդիպման սկզբում զրուցակիցները քննարկել են տարածաշրջանի կայունությունը եւ անվտանգությունը վերաբերող հարցեր։ Նշելով, որ Ջեֆրի Ֆելդմանի այցը համընկել է այնպիսի բարդ ժամանակահատվածի հետ, երբ տարածաշրջանի անվտանգությունը կրկին վտանգված է, Սերժ Սարգսյանը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի շփման գծում օրեր առաջ ստեղծված իրավիճակը, ընդգծելով, որ 1994 թվականի զինադադարի հաստատումից հետո Ադրբեջանը սանձազերծել է ռազմական գործողություններ, հերթական անգամ կոպտորեն խախտելով ուժ կամ ուժի սպառնալիք չգործադրելու հիմնարար սկզբունքը։ Նախագահ Սարգսյանն այս իրավիճակում էլ ավելի է կարևորել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի քաղաքական հարցերով տեղակալի, որպես միջազգային անվտանգության և խաղաղության պահպանության համար պատասխանատու կառույցի բարձրաստիճան պաշտոնյայի ներկայությունը տարածաշրջանում։ Ջեֆրի Ֆելդմանը նշելով, որ ՄԱԿ-ը հանդիսանում է բացառապես խաղաղ ճանապարհով Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ջատագովը, ընդգծել է ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահողների դերակատարումը որպես խաղաղ կարգավորման համաձայնեցված ձևաչափ։ Այսօր հրապարակվել է Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հարցազրույցը, որտեղ նա պատմել է նախագահ Սերժ Սարգսյանի հետ իր հանդիպման մասին։ Տեր-Պետրոսյանը տեղեկացրել է, որ նախաձեռնողը ինքն է եղել և ձեռագիր նամակ է ուղարկել նախագահ Սարգսյանին։ Երկրի ղեկավարը զանգահարել է Գերմանիա մեկնելուց առաջ և առաջարկել հանդիպել գործողումից հետո։ Լևոն Տեր-Պետրոսյանը հարցազրույցում խոսել է երկրի համար կարևոր և օրհասական պահերին միասնական լինելու մասին, անդրադարձել առաջիկա բանակցություններում Հայաստանի դիրքորոշումը։ Թերթ կետերը մի հարցին, թե արդյոք երկրորդ նախագահը նույնպես պլանավորում է այնպիսի հանդիպումը, որը ապրիլի 9-ին տեղի ունեցավ նախագահ Սերժ Սարգսյանի և Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի միջև, Ռոբերտ Քոչարյանը պատասխանել է. «Այդպիսի հանդիպում նախաձեռնել չեմ պլանավորում. տեղի ունեցած իրադարձությունների լույսի ներքո և հաշվի առնելով ծանր գնով ձեռք բերված փորձը, հիմա շատ ավելի կարևոր է անհապաղ լուծել բանակը ժամանակակից սպառազինությամբ ապահովելու հարցը, արագորեն ադապտացնել անձնակազմի մարտական և մարտական վարական պատրաստվածությունը նոր պայմաններին», նշել է նա։ Ըստ Ռոբերտ Քոչարյանի, դժվար թե գործող նախագահի և նախկին նախագահների հանդիպումները կարող են ինչ-որ կերպ ազդել այդ առաջնահերթ գործնական խնդիրների լուծման վրա։ Ուրախալի է, որ հայ հասարակությունը ևս մեկ անգամ ցույց տվեց, որ լուրջ արտաքին վտանգի պարագայում ունակ է համախմբվել ագրեսիային հակադարձելու համար։ Նաև ակնհայտ է, որ հայրենասիրական ներուժը կրկնապատկվում է, երբ նրան որպես հենարան են ծառայում ժամանակակից մարտունակ բանակը և արդյունավետ գործող պետական ինստիտուտները, հավելել է Հայաստանի երկրորդ նախագահը։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն ու Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջոն Քերին հեռախոսազրույց են ունեցել, որի ժամանակ այլ հարցերի հետ մեկտեղ քննարկել են Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը։ Արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարները ողջունել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ռազմական գործողությունները դադարեցնելու պայմանավորվածության ձեռքբերումը և պայմանավորվել են նպաստել տարածաշրջանում իրավիճակի կարգավորմանը, ասված է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Մոսկվան հորդորում է հակամարտության կողմերին հարգել հրադադարի պահպանման պայմանավորվածությունը, այս մասին հայտարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ ՌԻԱ Նովոստիի հաղորդմամբ նա մասնավորապես ասել է. «Մենք մտահոգված ենք Ղարաբաղյան հակամարտության գոտում իրավիճակի սերմամբ, հորդորում ենք կողմերին հարգել ձեռքբերված պայմանավորվածությունները, թույլ չտալ ռազմական գործողությունների անհապաղ դադարեցման մասին համաձայնության խախտումները, ինչպես նաև հետաքրքրված ենք, որպիսի քաղաքական մակարդակում տեղաշարժ լինի դեպի այս բավականին բարդ հակամարտության կարգավորում», ասել է Լավրովը։ Նյու Յորքի հայկական կազմակերպությունները բողոքի ցույց են կազմակերպել ՄԱԿ-ի Նյու Յորքյան կենտրոնակայանի առաջ, միաժամանակ թուրքական կենտրոնի մոտ էլ հավաքվել են մոտ 2 տասնյակ ադրբեջանցիներ և թուրքեր։
Հայ համայնքի անդամները հավաքվել են Միացյալ ազգերի կազմակերպության դիմաց գտնվող այս պուրակում, իրենց բողոքի ձայնը բարձրացնելու Ադրբեջանի կողմից սանձազրծված պատերազմական գործողությունների դեմ։ Ձեր ողորմյա, ձեր ողորմյա, ձեր ողորմյա։ Աղոթքով եւ ձեր ողորմյայով սկսվեց հանրահավաքը։ Ժողովրդին միացել էին նաեւ հայ կղերականներ։ Այսօր ես մեր բոլորի անունով մեր զորակցությունը կհայտնենք Արցախի մեր քաչարի բանակին, որ կբահմանեն մեր սահմանը, մեր հողը։ Հանրահավաքը կազմակերպված էր Սփյուռքի երկու ավանդական կուսակցությունների ջանքերով՝ հայ հեղափոխական դաշնակցության Նյու Յորքի Արմեն Կարո եւ Նյու Ջերսի Դրո կոմիտեների եւ ռամկավար ազատական կուսակցության Նյու Յորք Նյու Ջերսի մասնաճյուղի։ Իրանք առանցին չեն, որևէ դեր հայը կդնի, մենք իրենց ներսում կգանքնենք։ Եթե Հայաստանը, եթե Հարավաղը, եթե հերոսները այկեն ընդտեղ ցույց տամ, որ բոլոր հայ ժողովրդով իրար միանում ենք, միշտ կանգ եւ միշտ է կլինենք մեր Արցախ ժողովրդի համար եւ մեր զինվորների համար։ Nobody can defeat us. Որ մենք միասին ենք, if we are united, no one can say something about us, because if we are together, we are strong. Իդեպ Միացյալ ազգերի կազմակերպության շենքին դեմ հանդիման գտնվում է թուրքական կենտրոնը։ Հայկական հանրահավաքին հակազդելու համար մեկ փողոց հեռավորության վրա հավաքվել էին նաև 1-2 տասնյակ թուրք եւ ադրբեջանցի ցուցարարներ, որոնց իհարկե չափազանց անհանգստացնում էր հայկական հախուռն ցույցը։ Հասունացած Բախումը կարող էր մեծանալ, եթե իհարկե այն չկախվեր ոստիկանության կողմից, որոնք թուրքերին հորդորեցին ետ վերադառնալ իրենց համար նախանշված տեղը։ Անշուշտ հայերը նույնպես անցան իրենց համար սահմանված երկաթյա ցանկապատի ետևը։ Նյու Յորքում բոլոր ազգերը կարող են ազատ արտահայտել իրենց բողոքը, կազմակերպել հանրահավաքներ, բարձրացնել իրենց ձայնը, բայց անշուշտ խստորեն պետք է պահպանեն ընդունված օրենքներն ու կարգ ու կանոնը։ Ղարաբաղը հայկական հող է, մենք խաղաղություն ենք ուզում, մենք արդարություն ենք ուզում։ Այս եւ այլ վանկարկումներով երկու ժամ անդադար հայ ցուցարարները իրենց վրա էին սվերել անցորդների ուշադրությունը, նաև թրուցիկներ բաժանելով օտար ազգերին։ Անշուշտ միայն ողոքի ցույցերով չէ, որ Նյու Յորքի հայությունը նեցուկ է կանգնում Ղարաբաղին, սահմանի վրա մարտնչող հայ զինվորներին։ Աշխատանքներ են տարվում բոլոր հարթակների վրա, օգտագործելով իր ամբողջական ներուժը։ Սփյուռքը ամեն բան անում է հասնելու համար Ղարաբաղյան հիմնադրի արդարացմանը։ Արցախի հերոս Արկադի Տեր Թադևոսյանը համոզված է, քառորյա պատերազմը հաղթած հայկական բանակը պետք է պատրաստ լինի ցանկացած մարտահրավերի, և խոսքը միայն մի քանի օրվա մասին չէ։ Կոմանդոսը աշխարհասփյուռ զինվորականներին միանալու կոչ է անում։ Նրա կարծիքով հարկավոր է ստեղծել համահայկական բանակ, որում ներգրաված կամավորականներն իրենց փորձով ու գիտելիքներով կկարողանան դիմագրավել ժամանակակից պատերազմի մարտահրավերներին։ Արկադի Տեր Թադևոսյանի գնահատմամբ 90-ականներից հետո շատ բան է փոխվել, բայց հայի ոգին անփոփոխ է։ Արցախի հերոսը այս ոգևորությունը կանոնակարգելու համահայկական բանակ ստեղծելու խնդիր է տեսնում։ Դա թույլ կտա, որ կամավորականները պատրաստված լինեն համապատասխան 21-րդ դարի պատերազմի պահանջներին։ Մենք ասենք այնպես, ոչ թե այսօրվա օրով պետք ապրենք, մենք պետք ապրենք վաղվա ու միսօրվա օրեր։ Քառորդյա պատերազմը հերթական անգամ ապացուցեց, որ ռազմական գործողություններին հայությունը պետք է պատրաստ լինի ամեն օր։ Դրան նաև արտասահմանում ապրող հայազգի զինվորականների ջանքերը պետք է ուղղվեն ոչ թե դեպքից դեպք, այլ ամեն օր։ Հրավեր կոչը արդեն ուղարկվել է։ Կոչ եմ անում աշխարհասփյուռ հայ գեներալներին և ռազմական փորձագետներին հավաքվել Երևանում, հայության առաջ ծառացած խնդիրների լուծումները և համահայկական բանակի ուղիները գտնելու նպատակով։ Արդեն արձագանքողներ կան, մենք բոլորի հետ էլ կապի մեջ ենք։ Լեգենդար հրամանատարը նշում է, որ նախաձեռնությունը մեկ դեպքի կամ մեկ օրվա համար չէ, համահայկական բանակը պետք է պատրաստ լինի ցանկացած մարտահրավերի։ Ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության անդամ Արտակ Դավթյանը, Կովկաս ինստիտուտի տնօրեն քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանը և ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Լարիսա Ալավերդյանն անդրադարձել են հայ-ադրբեջանական շփման գծում լարվածությանը, ՀՀԿ Միսկի խմբի համանախագահների հայտարարությանը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության առաջին և երրորդ նախագահների հանդիպմանը։
Ըստ Արտակ Դավթյանի, այս պահին համանախագահների գործը պետք է լինի բանակցային սեղանի շուրջ վերադարձնել կողմերին, ավելի ճիշտ ամեն ինչ անել, որպեսզի այս իրավիճակն աստիճանաբար տեղափոխվի բանակցային գործընթաց։ Իսկ այս օրերին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների գործողություններին անդրադառնալով ասել է, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներից բեկումնային փոփոխություններ, հրաշք փաստաթուղթ, առաջարկություններ սպասել չի կարելի Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման հարցում։ Ասուլիսի հաջորդ բանախոս Ալեքսանդր Իսկանդարյանն իր հերթին ասել է, որ այս պահին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների խնդիրն է դադարեցնել արյունահեղությունը, վերսկսել բանակցությունները։ Իսկ ըստ Լարիսա Ալավերդյանի, ԵԱՀԿ-ին պետք է դիմել, որ հստակ գնահատական տրվի Ադրբեջանի գործողություններին։ Իսլամիստ ու վայրագեն, ոչ թե իսլամական պետության Ադրբեջանի վարձած անդամները, իսլամիստ ու վայրագեն հենց ադրբեջանական բանակի զինվորները։ Իրավիճակը գնահատում է այս կադրերի հեղինակ Արշակ Զաքարյանը։ Ապրիլի 2-ից վավերագրողը շրջել է տարբեր դիրքերում ու տեսախցիկի արձանագրածից հետևություններ արել։ Եկեք ուրիշի վրա չբարդենք մեղքը։ Հենց իրանց ադրբեջանցիների մեղքն է դա։ Հենց իրանք են մեղավոր, հենց իրանք են տերորիստը, հենց իրանք են գլուխ կտրողները, հենց իրանք են գնդակահարողները գերիներին։ Հենց շատ լավ էլ իրանք են իրանց բարակ բեղում օրուսով ու իրանց վախկոտ աչքերով։ Պետք է համանախագահներից պահանջել, որ Ադրբեջանի բոլոր գործողություններին գնահատական տան, ցույց տան մեխանիզմ, որով առանց իրենց ներկայության էլ հրադադարը կպահպանվի, ասում է մարդու իրավունքների նախկին պաշտպան Լարիսա Ալավերդյանը։ Հակառակ պարագայում դառնում է հետևյալը, որ սա կների կինդերմատի նման բան է, երեք քայլանոց մի կոմբինացիա է, այսինքն սկզբից Ադրբեջանը հայտարարություններով ասում է, որ ես սա կանեմ, սա իմ իրավունքն է եւ այլն, առաջինը, երկրորդ նա դա անում է, վայրագություն է անում, եւ երրորդում մեզ ասում են, տեսնում եք ինչ վայրագ է ձեր դեմը կանգնած։ Այժմ առանցքային խնդիրը բանակցային գործընթացը պահելն է, նկատում է քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանը։ Ես չեմ հավատում ոչ մի համաձայնագրի, որ կարող է կնքվել հենց այս պահին։ Չեմ հավատում ինչ-որ թղթերի, որոնց մեջ ինչ-որ շտրիխ է պակասում վերջնական համաձայնության համար։ Այժմ խնդիրը բանակցային գործընթաց վարելն ու առաջ շարժվելն է։ Համանախագահներից բեկումնային փոփոխություններ սպասել պետք չէ, պատգամավոր Արտակ Դավթյանի դիտարկումն է։ Նրանք փորձում են ամեն ինչ անել, որ գոնե այս պահին բանակցությունների սեղանի շուրջ վերադարձնելն էլ միգուցե այն չէ, ինչ որ պիտի ակնկալենք, բայց ամենայն դեպս ամեն ինչ անեն, որ այս իրավիճակը աստիճանաբար տեղափոխվի դեպի բանակցային, ուրեմն, գործընթացներ։ Վավերագրող Արշակ Զաքարյանը տպավորված է, պատերազմ չկա, որ դասալիք չունենա։ Հայկական բանակը ոչ մի դասալիք չունեցավ։ Հակառակը տոնական տրամադրություն էր։ Առաջին բանը, որ աչք ծակեց, սպաների ու զինվորների հարաբերություններն էին։ Բարձրաստիճան սպաները առաջինն էին մարտի նետվում, իրենցով ծածկում զինվորին, չէին քողարկվում, մինչև վերջին զինվորը թաքստոտ չմտնի։ Ավակ լեյտենանտը, ով իր երկու պեկայիսների հետ վազում էր թաքստոց, կարար մտներ թաքստոց ու չզովեր, բայց որ տեսավ պեկայիսները չեն հասցրել, կանգնում է ու վերջի խոսքերը եղել էր «Վարդան, արագած» ու պայթել էր ականը, այսինքն ավակ լեյտենանտը միջև իր ենթակա զինվորներին չէր մտցրել թաքստոց, ինքը չմտավ, չփրկվեց, զովեց։ Արշակ Զաքարյանի մեկնաբանությամբ ինչ տեղի ունեցավ շեղող մանյովր էր, Ադրբեջանը գլխավոր հարված էր նախապատրաստել, բայց քանի որ մեր զինուժը չշեղվեց, ջախջախի չհարված հասցրեց նրանց գլխավոր ուժին, Ադրբեջանը շտապեց հայտարարել ռազմական գործողությունները միակողմանի դադարեցնելու մասին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարության տարածած վերջին հայտարարությամբ նշվում է, որ ապրիլի 11-ի օրվա ընթացքում Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հիմնականում պահպանվել է կողմերի միջև ձեռքբերված կրակի դադարեցման վերաբերյալ պայմանավորվածությունը, բացառությամբ մի շարք դեպքերի։ Մասնավորապես ժամը 11:40-ի սահմաններում Մարտագծի հյուսիսարևելյան Մարտակերտ ուղղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է հաստոցավոր ավտոմատ նռնականետ 17 հայկական դիրքերի վրա արձակելով 10 կրակոց։ Ժամը 18:45-ի սահմաններում կրակի դադարեցման պայմանավորվածությունը խախտվել է նաև Չայլու Մատաղի սուղությամբ, որտեղ հակառակորդն օգտագործել է 60 մմ-անոց ականանետ 3 արկ։
Նույն ժամանակահատվածում պաշտպանության բանակի հետախուզության տվյալներով ադրբեջանական զինուժի վերահսկողության տակ գտնվող որոշ հատվածներում արձանագրվել է զորքերի տեղաշարժ։ Առաջնային գծում տեղաբաշխված Ղարաբաղյան ստորաբաժանումներն ուշադիր հետևում են ռազմաճակատային զարգացումներին և վստահորեն իրականացնում իրենց առջև դրված մարտական խնդիրները։ Հայկական վերածնունդ հասարակական քաղաքական միավորումն ու եվրոպական կրթական տարածաշրջանային ակադեմիայի Գյումրու մասնաճյուղի ուսանողական հանրույթը քայլերթ են կազմակերպել՝ ի հիշատակ մարտի դաշտում ընկած զինծառայողների։ Քայլերթի մասնակիցների ձեռքին եղել են զինծառայողների լուսանկարները, անցկացվել է նաև հոգեհանգստյան կարգ։ Մասնակիցները եղել են Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտության տարիներին ընկած զինծառայողների պանթեոնում, որտեղ ուղարկավորված են ապրիլյան 4-օրյա պատերազմում ընկած շիրակցի զինծառայողները։ Անորեն թուրքն է դիրեմ այդ հողին, ինչ սրտով պիտի մտնենք անկողի, Մամջան չտխրես, շատ չմտածես, գրիվ ենք գնում աղբեր սույես։ Ով հայ ժողովուրդ քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Չարենցյան միասնականության գաղափարախոսությունն այսօր համակել է յուրաքանչյուր հայի։ Մեկի եղբայրը մյուսի ոշտին երրորդի հայրն է սահմանի կանգնած երկիրը պահում։ Բոլորը միասնական այսօր զինվորի կողքին են ոչ միայն ֆիզիկապես, այլ նաև հոգով ու սրտով։ Մեր ժողովուրդը շատ այս հրոպեին համախմբված են, մեր տղաները շատ հերոս են, շատ խիզախ տղաներ, որոնք իրանց կյանքի գնով պաշտպանեցին մեր հողը։ Ուղղակի ստորություն, որովհետև իրավունք չունեին յուրաքանչյուր զինվորի, գոնե իրանց ստորությունները լինեին, բայց իրավունք չունեին մասնատելու զինվորին։ Ղարաբաղը իրանցը չի եղել ու չի լինի, որովհետև ինքը մեր տիրապետության տակ ա եղել միշտ, որովհետև ինքը մերն ա, թե պատվությամբ, թե ամեն ինչով։ Պատրաստ ենք մեկնել առաջնակից մեր ընկերների, եղբայրների կողքը կանգնելու համար, սակայն ինչպես հասկացանք, դրա կարիքը դեռ չկար։ Եթե ստեղծվի Աստված մի առասցե նման իրավիճակ, մենք պատրաստ ենք բոլորս մեկ-մեկու թիկունք պահենք։ Երթի մասնակիցների ձեռքին մեր հերոսների լուսանկարներն են, նրանցից յուրաքանչյուրն իր ընտանիքի սյունն է, թեև հիմա անցյալով են խոսում, բայց նրանք մեր ներկան են Հավիտյան։ Յուզիխովիչ Վիկտորին, Կիրակոսյան Գորին, Աբկարյան Տիգրանին, Վարդանյան Գևորգին, Գալստյան Հրաչին, Դիշավորվեցին Գալստյան Արքայության քով, Արարժանի ողորմության, քավության և թողության մեղած դասավորյակ պայծառացող Սուրբես Քաշակոմյան դասում։ Մատուցվեց հոգեհանգստյան կարգ, զոհված զինվորների համար աղոթեցին, մոմեր վառեցին, կորստյան ցավը բոլորինս է։ Վարդանանց պատերազմի ժամանակ շաբու արքան և հարձակվեց Հայաստանի վրա, հրեշտակները անգամ օգնեցին մեր սուրբերին, պաստրիկները տեսնում են, որ ոսկեպսակ են դնում հրեշտակները մեր նահատակների վրա, շատ մոգեր դարձի եկան, նրանց էլ գլխատես շաբուական, բայց հաղթանակ բերեցին։ Ահա այս զինվորները, որ նահատակվել են, սրանք մեր սուրբերն են։ Գալստյան Հրաչ, Վարդանյան Գևորգ, Աբրահամյան Տիգրան, Ստեփանյան Մերուժան, Թադևոսյան Վարդան, Յուզիխովիչ Վիկտոր, Մելքոնյան Վլադիմիր, նրանք մեր շիրակցի հերոսներն են, անձինք, ովքեր իրենց այրան գնով թույլ չտվեցին թշնամուն վտանգել Արցախի գոյությունը։ Հունականներին գոյության նույն պայքարն էր նույն մարտի դաշտում, քարորյա այս պատերազմը կրկին ապացուցեց, թշնամին չի փոխել իր ձեռագիրը և խաղաղ պայմաններում էլ կարող է հարձակվել նույն դաժանությամբ։ Մենք խաղաղ էինք մեր լեռների պես, դու կողմերի պես խուժեցիք վայրակ, պատմությունը կրկնվում է, որից ամեն անգամ պետք է նոր դասեր քաղել։ Հերթական անգամ թշնամին ցույց տվեց, որ ինքը նենգ է, ինքը կարող է ձեռք բարձրացնել անպաշտպան երեխայի վրա, ինքը կարող է ձեռք բարձրացնել անպաշտպան տարեցների վրա։ Մի խոսքը ասում է, ինչքան էլ գայլը, շակալը իր մազերի գույնը փոխի, կաշին երբեք ու տեսակը երբեք չի փոխի։
Պատերազմը զոհեր է պահանջում, բայց մեր անմեղ զոհերը խոշտանգվեցին Հրոսակի կողմից։ Հայ ժողովուրդն իր բազկին ապավինելով հանդերձ պահանջում է, որ իրենց ժողովրդավար հորջորջող պետություններն էլ աչք չփակեն Բաքվի վայրագությունների նկատմամբ և արտարացի լինեն իրենց գնահատականներում։ Այն հանցագործը, որ այսօր հանցագործություն է կատարում, շարունակում է ուժի դիրքերից, շարունակում է ագրեսիայի դիրքերից խոսալ, ավելին, գիտեք, այսօրվա դրությամբ ահաբեգիչներին ներգրավելով և համապատասխան նավտատոլարներ ունենալով, վճարելով նրանց ներեքաշում պատերազմի մեջ խաղաղ բնակչության դեմ։ Այսինքն սրան, եթե քննադական չկա, սրան, եթե չկա կոնկրետ գործողություն միջազգային հանրության կողմից, այլ որտեղ պետք է լինի։ Ննջեք խաղաղությամբ մեր հերոսներ, դուք ձեր սուրը փառքով դրեցիք պատյան, ցավում ենք և հպարտանում։ Խաղաղություն բիլա միայն մեր հաղթանակով, անկարելի է խաղաղություն տեսնել առանց մեր հաղթանակի։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Քարորիա պատերազմը համախմբեց ու մեկտեղեց ամբողջ աշխարհի հայերին, անկախ կուսակցական պատկանելությունից ու քաղաքական հայացքներից։ Իսկ արդեն ընտրական օրենսգրքի նախագծի շուրջ ազգային ժողովում կայացած քննարկումներն ընթացան բուրն մթնոլորտում։ Սկզբում դրանք տեղի ունեցան 4x4x4 ձևաչափով, այնուհետ քննարկումները թեժ մթնոլորտում շարունակվեցին արդեն 3x4x6 ձևաչափով։ Արդյունքում անդիմության առաջարկած դիտարկումների մի մասն ընդունվեց, մյուս մասը տարբեր պատճառաբանություններով մերժվեց։ Ազգային ժողովի կողմից ընդունվելու դեպքում արդեն հունիսի 1-ից կդրվի շրջանառության մեջ։ Ընտրական օրենսգրքի ամբողջական նախագծից ով է գո, ով դժգո, դեռ այնքան էլ պարզ չէ։ Ինչպես ընդդիմության, այնպես էլ դիմության ներկայացուցիչները նախագծում տեղ գտած հոդվածների ու դրույթների վերաբերյալ իրենց անհատական կարծիքներն ունեն։ Գյումրու հայազգային կոնգրես գրասենյակի ղեկավար Մուրադ Գրիգորյանն ընդհանրապես մերժում է իրավական այս փաստաթուղթը։ Համոզված եզրահանգման եմ եկել, որ ընտրական օրենսգիրքը ընդամենը իշխանության վերարտադրության, ընդրակեղ զարարության մեխանիզմը օրինականացնող փաստաթուղթ է դարձել։ Ըստ Մուրադ Գրիգորյանի նախագիծը ոչ թե շտկման կարիք ունի, այլ հիմնովին փոխելու։ Ավելի քան մեկ տասնամյակ առաջ մարզային ընտրական հանձնաժողովի նախագահի պաշտոնը զբաղեցրած քաղաքական գործիչը գտնում է, որ օրինագիծը բարդ ու խրթին է ներկայացված։ Շատ հատուկ էլ մարդիկ կարող են հասկանալ, թե ինչ նախագիծ է ներկայացվում, ինչ դրույթներ, ինչ ձևակերպումներ, շատ խուճուճ դեմ ռեյտինգային քվեարկություն զուգակցված համապետական համամասնական նրակարգի հետ եւ այլ երևի ես ինքս էլ գլուխ չհանեմ, թե ինչ խեղաթյուրված ձևակերպումներով օրենսգիրք են գրում։ Ժառանգություն կուսակցությունը չի մասնակցել ազգային ժողովում հայտնի ձևաչափերով իրականացված քննարկումներին։ Կուսակցության Շիրակի մարզային ղեկավար Վահագն Հովանիսյանը հարցի վերաբերյալ իր բացատրությունն ունի։ Ինչ էր պահանջում ընդդիմությունը, որ ընտրություններից հետո ցուցակներ հրապարակվեն։ Միանշանակ Դավիթ Հարությունյանը ասեց, որ մենք այդ հարցը չենք քննարկելու։ Դա եւ սա ցույց է տալիս, որ այստեղ է թաղված երևի շան գլուխը։ Ընտրողների ռեգիստրը պետք է լինի միասնական, այսինքն նույն ընտրողը պիտի լինի Երևա եւ Գյումրի որևէ ընտրատարածքում եւ պիտի Երևա Արագածոտնի որևէ ընտրատարածքում, եթե նա փորձում է երկրորդ անգամ քվեարկել։ Այսինքն ընտրողների ռեգիստրը պիտի լինի ցանցային, միմյանց միակցված եւ ամբողջը պիտի լինի վերահսկելի։ Կա արդեն Վենետիկի հանձնաժողովի երկրորդ, այսպես ասեմ, արձագանքը, որ ուրեմն դա մարդու իրավունքների եւ ընդրության կախնության խախտում է։ Կախնությունը կարելի է նրան, թե մարդու ում է քվեարկել, բայց ոչ թե գնացել ընդրության, թե չէ։ Բացի ընտրացուցակների բաց ու հրապարակային լինելու մասին դիտարկումներից, ընդդիմությունը թափանցիկ ընտրություններ ապահովելու նաև այլ առաջարկներ ունի։ Օրինակ, ընտրատեղամասերում դիտորդների և զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների ազատ գործելակերպի կամ տեղամասերում տեսաձայնագրում ապահովելու հետ կապված։ Մենք առաջարկում ենք օնլայն հեռարձակում և այդ որոշակի պարբերականությամբ նաև մասնակիցների կենթանի առցանց հրապարակում, այստեղ ամեն ինչ շատ ավելի տեսանելի, թափանցիկ և համադրելի է դառնում։ Նույն տեղամասում տեսախցիկներ տեղադրելու առաջարկը։ Պատրաստենք բոլոր տեղամասերում տեղադրել տեսանկարահանող սարքեր և բոլոր տեղամասերում թող նկարահանվի։ Հիմա իրենք ուրիշ խնդիր են տրում, ասում են, չէ, այդ բոլորը թող միասնական համակարգի միասված լինի։ Այսինքն հանրապետության 2000 տեղամասերը միասված լինի մի այնպիսի համակարգի, որ 2000 տեղամասերից ուղիղ եթեր կարողանանք, աբսուրդ է։
Ինչ վերաբերում է էլեկտրոնային տարբերակով քվեարկություն կազմակերպելուն, Սուքյա Սավետիսյանը նշեց, որ դրա ժամանակը դեռ չի եկել։ Միևնույն է, ընտրությունը կեղծելու մասին խոսակցություններ ու թեմա ընդդիմությունը միշտ էլ կունենա, ասում է պատգամավորը։ Իսկ էլեկտրոնային տարբերակով ընտրություններն առավել ծախսատար են։ Պետք է գնալ մեծ ծախսերի միայն այն դեպքում, երբ որ այդ ծախսերի գնալուց հետո արդեն հասարակության մեջ կփարադրվի այդ խնդիրը։ Բայց ելեմ ասում, եթե մենք այսօր ասում ենք, որ էս հարցերը լուծում ենք, նորից ասում, իսկ եթե, իսկ դա նշանակում որ մեծ ծախսերի գնալ պետք չի, որովհետև էլեկտրոնային տարբերակը ինքը թանկ հաճույք է։ Բոլոր ընդունելի եւ անընդունելի հոդվածներով ու կետերով հանդերձ օրինագիծ ազգային ժողովի կողմից հաստատվելու դեպքում արդեն հունիսի 1-ից կդրվի շրջանառության մեջ։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։ Երկու լուր միջազգային լրահոսից Ստավրոպոլի երկրամասում չեզոքացվել է 3 զինյալ, նրանք փորձում էին հարձակում գործել ոստիկանության բաժանմունքի վրա։ Քաղաքացիական անձանց եւ ոստիկանության աշխատակիցների շարքերում զոհեր եւ վիրավորներ չկան, զինյալներից երկուսին չեզոքացրել են ոստիկանության աշխատակիցները, երրորդը պայթեցրել է իրեն։ Նախնական վարկածով հարձակվողներից մեկը տեղի բնակիչներից էր, տարհանել են տեղի դպրոցներն ու մանկապարտեզները, կիրառվում են անվտանգության խստացված միջոցառումներ, մանրամասները պարզվում են։ Ուկրաինայի վարչապետը հայտարել է, որ հրաժարականի դիմում է ներկայացրելու վայր է դնում իր լիազորությունները։ Արսենի Յացենյուկի խոսքով ինքն իր առաքելություններն ավելի լայն է տեսնում, քան սոսկ վարչապետի պաշտոնը զբաղեցնելը։ Օրվա լրահոսը սպառված է, թող ընթացիկ շաբաթը հագեցած լինի բարի լուրերով, խաղաղություն նենց բոլորիս, տեսություն։